Պարոն Սողոմոնյան, այսօր մեր պատմության ամենակարևոր եւ ամենափառահեղ էջերից մեկն է 1945 թվականին ունեցած հաղթանակից հետո մենք ունեցանք նաեւ 1992 թիվ, մենք ազատագրեցինք Շուշին եւ ունեցանք Արցախի Հանրապետության Պաշտպանության բանակը։ Խնդրեմ այսօր օրվա խորհրդին անդրադառնաք, ինչ կարևորություն ունի այսօր եռատոնը մեզ հայերիս համար։ Շնորհավորում եմ մեր բոլոր հայրենակիցներին եռատոնի կապակցությամբ, թեև մեր եռատոնի մեծ մասը մեզնից այսօր խլել են, բայց դա ժամանակավոր երևույթ է, մենք շտկելու ենք մեր մեջքը եւ մենք ունենալու ենք դեռ հաղթանակներ, հայ ժողովրդի ձեռքից իր հաղթանակները ոչ ոք չի կարող խլել, հայ ժողովրդի հիշողությունը ոչ ոք չի կարող ջնջել։ Մայիսյան հաղթանակը 1945 թվականի նացիստական Գերմանիայի դեմ խորհրդային ժողովրդի տարած հաղթանակը իրավի կարևորագույն նշանակություն ուներ ողջ հայ ժողովրդի համար։ Դա պատերազմ էր հայ ժողովրդի համար կրկին չցեղասպանվելու համար։ Որպեսզի ասածս լինի շատ ավելի առարկայական, ես ուզում եմ շեշտել, որ պատերազմի առաջին տարիներին, մեծ հայրենական պատերազմի առաջին տարիներին նացիստական Գերմանիայի դաշնակից Թուրքիան խորհրդային միության վրա ցանկանում էր հարձակվել, պատրաստվում էր հարձակվել եւ խորհրդային Հայաստանի սահմանի մոտ պահում էր 26 դիվիզիա, որոնք ըստ նախնական պայմանավորվածության, գաղտնի պայմանավորվածության Ստալինգրադի ճակատամարտում խորհրդային զորքերի պարտության պարագայում այդ դիվիզիաները ներխուժելու են խորհրդային միություն եւ բնականաբար առաջին հերթին խորհրդային Հայաստան։ Եվ Ստալինգրադում մարտնչող 76-րդ հայկական դիվիզիան եւ մնացած դիվիզիաներում կրվող այլ մարտիկները, Կովկասի ճակատամարտում, մեծ ճակատամարտում 100,000 հայ մարտիկները, որոնք 89-րդ, 408-րդ, 409-րդ դիվիզիաների կազմում են եւ մնացած բոլոր մասերում մարտնչող հայերը գիտեին, որ իրենք կռվում են նրանց համար, նրա համար, որ իրենց քույրերը, եղբայրները, զավակները, մայրերը այստեղ չցեղասպանվեն։ 1.5 միլիոն հայեր ապրում պատերազմի սկզբի դրությամբ խորհրդային Հայաստանում։ 300,000 հայ զորակոչվեց ռազմաճակատ, այսինքն խորհրդային Հայաստանի ամեն 5-րդ հայը մասնակցեց պատերազմին եւ սա շատ կարևոր է հիշելը, արժևորելը մեր պապերի իրենց թափածարունը, իրենց տարած հաղթանակը, որովհետև իրավի այդ պատերազմը հայրենական եւ սրբազան պատերազմ էր ոչ միայն ամբողջ խորհրդային ժողովրդի համար, այլև մասնավորապես հայ ժողովրդի համար։ Պարոն Սողոմոնյան, այնուամենայնիվ այսօր հանրության մի շրջանակի մոտ կա կարծիք, որ սխալ էր մասնակցելը հայրենական մեծ պատերազմին, ասում են դա հայրենական պատերազմ չէր մեզ համար, այլ օտարի համար եւ նաեւ սխալ են համարում Արցախի Հանրապետության Պաշտպանության բանակի ստեղծումը։ Ձեր մեկնաբանությունը խնդրեմ։ Ես ինչ ասեմ, անտեսում եմ նման կարծիքները, դրանց պետք չի նույնիսկ վերաբերմունք ցույց տալ։ Ես ասացի, որ ինչ տեղի կարող էր ունենալ հայ ժողովրդի հետ, եթե հայրենական պատերազմում խորհրդային միությունը պարտվեր, կլիներ հայոց ցեղասպանությունը։ Ես ուզում եմ հիշեցնել, որ երկրորդ համաշխարհային պատերազմը սկսելուց օրեր առաջ Օբերզալցբուրգում գերմանական բարձրագույն հրամանատարության հետ հանդիպման ժամանակ Հիտլերը նրանց պատվիրել է, որ անխնա լինել խորհրդային ժողովուրդների նկատմամբ, հատկապես սլավոնական ժողովուրդների նկատմամբ եւ իր հրեշավոր միտքը հաստատել է հետեւյալ խոսքերով. հիմա մեր ժամանակներում ով է հիշում բնաջնջված հայերին։ Այս խոսքերը ասել է Հիտլերը եւ ես նորից եմ ուզում շեշտել, որ 26 թուրքական դիվիզիաներ այդ ժամանակ կազմ պատրաստ սպասում են եւ նույնիսկ օրն էր որոշված։ 1942 թվականի նոյեմբերի 24-ին ըստ գաղտնի նախնական պայմանավորվածության պետք է ներխուժեին խորհրդային Հայաստանի տարածք։ Եվ դրա համար էր, որ մեր ժողովրդի մղած պատերազմը ոչ միայն ընդհանուր խորհրդային հայրենիքի համար պատերազմ էր, այլև կենսական նշանակության, էգզիստենցիալ նշանակության պատերազմ էր հենց հայ ժողովրդի չբնաջնջվելու համար։ Ես ասեմ ավելին, ինչ վերաբերում է Արցախի պաշտպանության բանակի հետ կապված ասվածին, այսօր շատ ավելի միֆեր են, շատ ավելի զզվելի այսպես արտահայտություններ են անում, իբրև արցախցիները չեն կռվել։ 80,800 բնակիչ է ունեցել Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզը պատերազմի 1939 թվականի մարտահամարի դրությամբ, որից 132,800-ը եղել են հայեր եւ Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզից
ռազմաճակատ է գնացել 45000 հայ։ 45000 հայից 22000 արցախցին, 22000 արցախցին ուրեմն զոհվել է, այսինքն յուրաքանչյուր յուրաքանչյուր երրորդ արցախցին մասնակցել է պատերազմի, յուրաքանչյուր երկրորդ արցախցին զորակոչված զոհվել է այդ պատերազմում։ Արցախից հյուսիսային Արցախի եւ Գարդմանքի շրջանի հայ բնակչությունը նույնպես նույն չափով մասնակցություն է ունեցել, 44000 մարդ մասնակցել է, 18000 մարդ զոհվել է այս ուրեմն պատերազմում։ Եվ հասկանալի է, որ սա ոչինչի համար չէր։ Սա այստեղ շատ կարևոր հարց է լուծում եւ հայ ժողովրդի տարբեր հատվածներ իրարից աշխարհագրորեն տարբեր հերավորությունների վրա գտնելով իրենք մեկ գաղափարի շուրջ էին եւ մեծ հայրենիքի հաղթանակը կերտելու եւ մասնավորապես թույլ չտալու հայ ժողովրդի երկրորդ բնաջնջումը։